Հող, ջուր, օդ, կրակ։ Շատ տարիներ առաջ հայկական լեռնաշխարհում չորս տարրերի ժողովուրդներն ապրում էին համերաշխ, մինչև կրակի ժողովուրդն ապստամբեց ու բոլորը սկսեցին շոքել։ Միայն Ավատարը, նա ով կարողանում էր կառավարել բոլոր չորս տարրերը, կարող էր փրկել իրավիճակը, բայց երբ նրա կարիքն ամենաշատը կար, նա անհետացավ։ Ջրի ժողովուրդը, որ մինչ օրս ապրում է Հայաստանի հյուսիսում գտնվող Կողբ գյուղում, ամեն տարի Վարդավառի օրը մեծ տոնակատարություն է անցկացնում, այդպիսով ցույց տալով իր մեծ ուժը։ Մինչ օրս կրակի ժողովուրդը և շոգը վախենում են այնտեղ այցելել։ Այս տարի էլ հուլիսի 10-ին, 11-ին և 12-ին ջրի ժողովուրդը Կողբում նշելու է Վարդավառը։ Սոս Ջանիբեկյանը, Նարէ Համբարձումյանը, Գարիկն ու Սոնան, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը և բազմաթիվ այլ մարդիկ ցույց են տալու իրենց մեծ ուժը Վարդավառին, որպեսզի որևէ կրակ և շոգ չհամարձակվի մոտենալ Կողբին, քանի դեռ չի հայտնվել Ավատարը։ Այնպես որ բոլորս դեպի Կողբ, մեծ շուքով նշելու ամենաջրառատ տոնը։